Հայաստանում մարդկանց կեսը կարծում է, որ հայ-թուրքական սահմանը բացելը շատ շահավետ կլինի Հայաստանի տնտեսության համար։ Մարդկանց 41%-ն աջակցում է սահմանի բացմանը, սակայն առանց նախապայմանների։ Այնուամենայնիվ, 3 մարդուց մեկը կարծում է, որ դա կլինի վնասակար ներքին քաղաքականության համար, իսկ 2-ից մեկը սահմանի բացելը ազգային անվտանգության համար է վնասակար համարում։ Մեր բնակիչների 45%-ը ցեղասպանության մասին առաջին անգամ լսել է 8-ից 11 տարեկանում, 31%-ը մինչև 7, իսկ 3%-ն էլ 18-ից 26 տարեկանում։ Հայաստանի բնակչության կեսից շատը, 64%-ը, կարծում է, որ մյուս երկրների կողմից ցեղասպանության ճանաչումը կազդի Թուրքիայի որոշման վրա։ Հարցվածների 2-ից մեկը կարծում է, որ եթե Թուրքիան ճանաչի ցեղասպանությունը, Հայաստանը կստանա ֆինանսական փոխհատուցում, սակայն չի ստանա տարածքային փոխհատուցում, իսկ հայկական հուշարձաններն էլ կվերականգնվեն։ Հայաստանցիների կեսն ասել է, որ ցեղասպանությունից տուժած նախնիներ ունի, սակայն մարդկանց 1/3-ն է տարին մեկ անգամ մասնակցում Եղեռնի հիշատակման միջոցառումներին, իսկ 1/4-ը երբեք չի մասնակցում։